ինչ ապատայել Ալեքսիկ։ Ալբերտիկին հեսոր տարան։ Դու բեսամտ ապասլի բաներ ես խոսում, քյոզալ գագու։ Եթե հենց հիմա ասածը չհիմնավորեցիր, գիտես չէ քո հետ ինչ կլինի։ Չափը մի անցի, աբու, լնայում եմ ես խոսում։ Սեթո, խնդրում եմ, շատ եմ խնդրում, հետ բերելի Ալբերտիկին։ Կյանքումդ մի անգամ մեկ րոպեում 5000 դոլար աշխատած կաս։ Դե, ես գնացի։ Հաճախ, միրացա։ Կագո, մենք այդպես չէինք պայմանավորվել։